Իրադարձային շաբաթն ամփոփել է մոլորակ լրատվականը, ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից նախապես հայտնել էին, որ Ծաղկաձորյան երրորդյա հավաքանգիստը պետք է կազմակերպվի նաև Երևանում, սովորող լորեցի ուսանողներին, ապա նաև ջավախքի ուսանողների համար։ Նախորդին տեղեկացրել ենք, որ լորեցի ուսանողները բարեհաջող հասել են ձմեռային զվարճանքների քաղաք Ծաղկաձոր։ Ինչպես միշտ երիտասարդները բավականին ակտիվ 3 օր են անցկացնում՝ ինտելեկտուալ խաղեր, հանդիպումներ, սպորտային ու մշակութային միջոցառումներ եւ այլն։ Այսօրն էլ բացառություն չի եղել։ Նշենք, որ այս նախաձեռնությամբ Կարեն Կարապետյանը նպատակ ունի առավել միասնական դարձնել լորեցի երիտասարդներին, հնարավորություն տալ վերջիններիս հանդես գալու նոր նախաձեռնություններով։ 2017-ին Լոռու մարզը Smart Mars ճանաչելուն ուղղված հանդիպում քննարկումները շարունակվում են։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն այս անգամ Smart գաղափարների մասին զրուցել է կրթության ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ խորհրդակցությանը։ 2017-ին Լոռին Smart Mars հայտարարելու նախաձեռնության մասին այս անգամ էլ տեղեկացվեցին դպրոցների տնօրեններն ու ինֆորմատիկա առարկա դասավանդող ուսուցիչները։ Մարզի ղեկավարը հանդիպմանը խոսեց դպրոցների կարևոր դերակատարության մասին։ Ես ՏՏ ոլորտը առանձին ոլորտ չեմ ուզում համարել, որովհետև ՏՏ ոլորտը 21-րդ դարում տեղ է գտնելու բոլոր ոլորտներում։ Որտեղ առանց ՏՏ ոլորտի մենք մնացած տնտեսության ճյուղերը չենք կարող զարգացնել։ Կամ եթե փորձենք զարգացումը ապահովել, զարգացման տեմպերը մեզ չի գործում։ Smart դասասենյակներ կահավորելու եւ գործարկելու Մարսպետի հանձնարականին էլ անդրադարձ կատարվեց։ Նախանշած ճանապարհի առաջին քայլերից մեկը պետք է լինի, իսկ նորարար գաղափարներ ու մեծ ցանկություն ունենալու դեպքում զգալի ֆինանսական միջոցներ չեն պահանջվի։ Արթուր Նալբանդյանը նշեց նաեւ, որ Մարսպետանի ոլորտի պատասխանատուն արդեն բանակցություններ է վարում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հետ դպրոցների ինֆորմատիկայի ուսուցիչների վերապատրաստումները կենտրոնում կազմակերպելու վերաբերյալ, ովքեր հետագայում կկարողանան վերապատրաստել մյուս մասնագետներին։ Smart գաղափարը միայն տեղեկատվական տեխնոլոգիաներ չի ենթադրում, այլ տեխնոլոգիական գործիք է հանդիսանում մի շարք զարգացման ծրագրերի իրականացման համար։ Այդ ոչ բարենպաստ աշխարհագրական դիրք ու սահմանափակ հնարավորություններ ունեցող երկրի զարգացման աղքատության հաղթահարման գլխավոր պայմանը լավ կրթության ապահովումն է, ժամանակի պահանջներին համակայլ։ Ներկաները ոգևորությամբ ողջ ունեցին նախաձեռնությունը, պատրաստակամություն հայտնելով ամենայն պատասխանատվությամբ միանալու դրան։ Հանդես եկան նաև առաջարկություններով։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարվեց նաև 2017-ին համընդհանուր ներառական կրթության անցնելու նպատակով վերապատրաստումների անցկացման գործընթացին։ Ստացիան տեղեկացրեց, որ վերապատրաստումների գործընթացն ամբողջապես կավարտվի հաջորդ տարվա մարտին։ Քննարկվեցին կրթության ոլորտին առնչվող այլ հարցեր եւս։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Սարգիս Գոքորյանը բացառիկ հարցազրույց է ունեցել Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սպիտալսկու հետ։ Այս հատվածում առաջարկում եմ դիտել հարցազրույցը, որից հետո կշարունակենք մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հարգելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ ընտանեկան բռնությունը ընդդեմ գենդերային բռնության 16-օրյա ակտիվության քարոզարշավի շրջանակներում Լոռու մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում է Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սպիտալսկին։ Ուրախ եմ տեղեկացնել, որ մենք ունենք բացառիկ հարցազրույցի հնարավորություն վերջինիս հետ, նա մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք, եւ նախ պիտի խնդրեմ մեկնաբանեք եւ մանրամասնեք այսօրվա այցը, ինչ նպատակ է հետապնդում։ First of all, I'm very happy to be here with you. Ճիշտ, շնորհակալություն, նախևառաջ պետք է նշեմ, որ շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, շատ ուրախ եմ, որ հրավիրված եմ ձեր հեռուստաընկերություն։ Պետք է նշեմ նաեւ, որ մամուլի դերը իսկապես եւ ԶԼՄ-ների զանգվածային լրատվամիջոցների դերը չափազանց կարեւոր է, մասնավորապես այն կարեւորությունը եւս մեկ անգամ գնահատվում է, քանի որ հնարավորություն է ընձեռվում մեզ համար եւս մեկ անգամ խոսելու Եվրամիության մասին, խոսելու Եվրամիության կողմից իրականացվող ծրագրերի մասին, եւ այցը Վանաձոր մասնավորապես կարեւորվում է այն տեսանկյունից, որ մենք էլ ավելի մեծ ուշադրություն ենք այժմ դարձնում մարզերին, համագործակցությանը մարզերի հետ, եւ համագործակցության միջոցով կարող ենք դեպի մարզեր եւ դեպի Հայաստան բերել այլ ավելի շատ փող, այլ ավելի շատ էներգիա եւ այլ ավելի մեծ ուշադրություն։ Tonight the main purpose of my visit. Այսօր պետք է նշեմ, որ կազմակերպելու է համերգ, այդ համերգը կազմակերպված է մասնավորապես մի շարք ծրագրերի շրջանակներում, դրանցից մեկն է
16 օրյա ակտիվությունը, ակտիվ գործունեությունը, որը միտված է գենդերային բռնության դեմ պայքարին։ Պետք է նշեմ նաև, որ հանդիպում ենք ունեցել երիտասարդական Եվրամիության եվրոպական ակումբի հետ, երիտասարդության հետ հանդիպել ենք այնտեղ, ինքը նախաձեռնություն է կամ իրադարձությունը որպես այդպիսին ազդանշան է մեր համագործակցության ամրապնդման, և պետք է նշեմ նաև, որ հաջորդ տարի մենք նույնպես պլանավորում ենք այս համագործակցության շրջանակներում աշխատանքի իրականացում։ Շատ բարի, և կոնկրետ գենդերային բռնությունը կամ ընտանեկան ցուցանիշները լոռում մարզում արդյոք այնքան մտահոգիչ են, որ կա Եվրոպական Միության աջակցության կարիքը։ We come here with this event not because of statistics. Մենք այստեղ ենք ոչ վիճակագրության պատճառով։ I find nothing որը անհանգստացնող կամ մտահոգող տեղեկություններ մենք չունենք, որոնք որ Վանաձորը առանձնացնում են կամ ուշադրության կենտրոն են բերում։ But Վանաձորը քաղաքացիական հասարակությունն է շատ ակտիվ, մենք բազմաթիվ քաղաքացիական կազմակերպություններ հետ ենք աշխատում այստեղ։ And we believe that the European Union should be more visible. Մենք հավատացած ենք, որ Եվրամիությունը էլ ավելի տեսանելի պետք է դառնա, մասնավորապես մեր ներկայությամբ Վանաձորում։ Կարող եմ ասել, որ գենդերային բռնությունը, ընտանեկան բռնությունը բավականին լուրջ թեմաներ են, բազմաթիվ երկրներ։ Եվ մենք որպես Եվրամիություն Հայաստանում բազմաթիվ ծրագրերի աջակցություն ենք տրամադրում։ Մենք ցանկանում ենք համագործակցել Հայաստանի Հանրապետության կառավարության հետ ընտանեկան բռնության դեմ պայքարի օրենքի նախագծում համապատասխան փոփոխություններ, ինչպես նաև նախագծի մշակման աշխատանքներում։ Բազմիցս Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հնչել է հանձնառություն և պատրաստականություն միանալու Իստանբուլի կոնվենցիային ընտանեկան բռնության դեմ։ And we are here to talk about the power. Մենք այստեղ ենք խոսելու կանանց լիազորման, կանանց կարողությունների ամրապնդման, սոցիալական քաղաքական կյանքի տարբեր հայեցակերպերում կանանց մասնակցության մասին։ Շատ բարի, եւ պարոն Դեսպան, գիտեմ, որ Եվրոպական Միությունը հատկապես աջակցություն է ցուցաբերում Հայաստանին այն ոլորտներում, որտեղ պետության հնարավորությունները դեռևս բավարար չեն, եւ եթե կոնկրետ խոսենք Լոռու մարզին, ապա մեզ մոտ Լոռու մարզի մասին, ապա մեզ մոտ գլխավոր խնդիրը աշխատատեղերի բացակայությունն է, երկրորդ տեղում ենթակառուցվածքների զարգացում եւ այլն։ Խնդրում եմ առանձնացրեք այն խոշոր ծրագրերը, որոնք իրականացվել են Լոռու մարզում Եվրոպական Միության կողմից։ We as the European Union have been engaged in quite numerous programs and Եվրամիությունը բազմաթիվ նախաձեռնություններով եւ ծրագրերում ներգրավված է Լոռի մարզում եւ Վանաձորում մասնավորապես։ Մենք գյուղատնտեսության ոլորտին ենք աջակցություն դրամադրում, ունենք ծրագիր, որը կոչվում է N-Part, N-Part-ի շրջանակներում նաեւ աջակցություն է տրամադրվում օրգանական գյուղական արտադրանքի։ Մենք աջակցում ենք զբոսաշրջության տուրիզմի զարգացմանը, աջակցությունը տրամադրվում է նաեւ տարածաշրջանային նախաձեռնության շրջանակներում Հայաստանի հետ անդրսահմանային համագործակցության ներքո։ Մենք բավականին ակտիվ ենք Վանաձորում, իրականացնում ենք ջրամատակարարման ծրագիր, միտված ենք նաև խմելու ջրի մատակարարման որակի բարելավմանը։ Եվ իհարկե ցանկանում ենք նաև զարգացնել փոքր միջինձնարարկությունների զարգացման, իսկ բիզնես ոլորտի աջակցություն նույնպես տրամադրում ենք։ Այնուամենայնիվ այս պահին Եվրամիությունը գտնվում է դեռ այն փուլում, երբ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ միասին որոշում է, թե այդ ուղղությունները աջակցության, որոնք պետք է լինեն, և պետք է սահմանվի նաև համագործակցության պլան մինչև 2020 թվականը։ Եվ մեր հիմնական նպատակներից մեկն է ավելացնել մեր ծրագրերը, մասնավորապես մարզերում։ Մենք կընտրենք մեկ կամ երկու մարզ Հայաստանում, որտեղ որ կփորձենք մեր ծրագրերը կենտրոնացնել։ No decision has been yet made concerning which regions of Armenia. Դեռ որոշում չի կայացել այն մասին, թե որոնք են այդ մարզերը լինելու, համենայնպես ես հավատացած եմ, որ Լոռին դրանցից մեկը կլինի եւ Վանաձորում այդ ծրագրերը կիրականացվեն։ We recognize that there is a big Մենք շատ հստակ հասկանում ենք, թե ինչ մեծ է տարբերությունը զարգացման առումով Երևանի եւ այնպիսի քաղաքների միջև, ինչպես Վանաձորն է։ And people living in Վանաձոր եւ Վանաձորի բնակչությունը մասնավորապես բավականին լուրջ խնդիրներ ունի կապված գործազերկության հետ, այս կն աշխատատեղերի բացակայության, ինչպես նաեւ կարիերայի զարգացման սրահարշավի։ I think that people of Վանաձոր would Կարծում եմ, որ վանաձորցիները կողջունեն Եվրամիության առավել ընդարձակ ներգրավումը մարզում եւ Վանաձորում։ And we are discussing it right now
with the government, with all the. Եվ այս պահին Հայաստանի Հանրապետության կառավարության հետ եւ մասնավորապես տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության հետ քննարկվում են մեր աջակցության տրամադրման հիմնական ուղղությունները։ Ձևաչափը. Conceal that I have a weak spot for Vanadzor because of its beauty, because. Բայց ամեն դեպքում պետք է նշեմ, որ Վանաձորում պոտենցիալը կա։ Գեղեցիկ լանդշաֆտ եւ ինչու ոչ գեղեցիկ ժողովուրդ։ Շատ բարի, եւ քանի որ դեռևս կասկածի տակ է այդ Հայաստանի երկու մարզերից, որոնք կլինեն, ուզում եմ իմանալ ինչ պետք է անենք, որ հենց մեր մարզն ընդգրկվի այդ ծրագրում։ Եվ որպես մարզային հեռուստաընկերություն կարող ենք լուսաբանման աջակցություն այսպես հայտնել լիակատար։ No, of course the choice has to be made together with your government, with your ընտրությունը կատարվելու է Հայաստանի Հանրապետության կառավարության հետ միասին, բայց ամենայն հավանականությամբ դրանք կլինեն հյուսիսային մարզերը։ But I am sure that whatever the final decision, Տեվ համոզված եմ նաև, որ անկախ այդ ընտրությունից Եվրամիությունը ավելի շատ է երևալու Վանաձորում, ես ավելի շատ եմ լինելու Վանաձորում։ Շատ բարի, եւ նշեցիք, որ կառավարությունից է կախված նախանշելու անելիքները, բայց այնուամենայնիվ կա որոշակի պատկերացում 2017-ին ինչ աշխատանքներ են իրականացվելու եւ հենց մասնավորապես մեզ հետ ակրկիրը լորու մարսը։ It is not a secret that for the European Union the main priority Գաղտնիք չէ, որ Եվրամիության համար առաջնահերթությունը Հայաստանի հետ համագործակցության շրջանակներում դա տնտեսության զարգացումն է։ We would like to be able to do more to support in particular small and business and medium enterprises. Մենք ցանկանայինք իհարկե ավելին անել, մասնավորապես ՓՄԶ-ներին աջակցելու նպատակով։ We would like մենք ցանկանայինք ավելին անել Հայաստանի տնտեսական դիմանդրողականությունը ամրապնդելու, բարձրացնելու համար։ And in particular in the regions. Եվ մասնավորապես իհարկե մարզերում։ Concerning specific field of the economic activities, again, ինչ վերաբերում է կոնկրետ տնտեսության ճյուղերին, գաղտնիք չէ, որ մենք ցանկանում ենք մեր աջակցությունը ավելացնել գյուղատնտեսության ոլորտին հատկապես։ But we would like also to support ցանկանայինք նաև աջակցել ավելի շատ աջակցություն տրամադրել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին։ In different ways we would like մենք ցանկանայինք նաև աջակցություն տրամադրել կրթության ոլորտին, խոսքը վերաբերում է 21 տեխնոլոգիաների նախաձեռնությանը։ Խոսքը վերաբերում է կրթության ոլորտի աջակցությանը, կրթության ոլորտի աջակցության մասով խոսքը վերաբերում է 21-րդ դարի տեխնոլոգիաների համալերմանը Հայաստանում։ Բայց իհարկե նաև էլեկտրոնային կառավարման, արդյունավետ կառավարման ոլորտներում նույնպես միտված են աջակցություն տրամադրելու։ Լավ, եւ հաշվի առնելով փաստը, որ ծեր ժամանակը բավականին սուղ է եւ այլ հանդիպումներ եւս նախատեսված են այսօր, ես ունեմ մի քանի այսպես բլից հարցեր։ Անդրադառնանք ՅԱՏՄ անդամակցությանը Հայաստանի, ի սկզբանե կարծիք կար, որ այդ անդամակցությունը կարող է վատ անդրադառնալ Եվրոպական միության հետ համագործակցության հետ, բայց այսօր որոշակիորեն փոխվել է այդ կարծիքը եւ կան ծրագրեր։ Ինչ գնահատական կտակ։ The situation is the following Armenia. Իրավիճակը հետևյալն է. Հայաստանը ինքնիշխան որոշում է կայացրել միանալու Եվրասիական տնտեսական միության։ Այդ որոշման հետևանքով Հայաստանը այլևս չի կարող ստորագրել խորը եւ համապարփակ ազատ առևտրի խորը։ Եվ միևնույն է, չնայած նման որոշման կայացմանը, Հայաստանին տրված է հնարավորություն անսահմանափակ մինչեւ 6000 միավոր ապրանքի արտադրանքի մուտքը դեպի Եվրամիություն առանց մաքսա Թուրքի։ Yet the European Union, while respecting the Եվրամիությունը, հարգում է Հայաստանի անկախ որոշումը միանալու մեկ այլ ինտեգրման նախաձեռնության ծրագրի Եվրասիական տնտեսական միության։ The European Union is open to cooperation. We want to prove that it's possible to have good and friendly relations with the European Union. Դեր բաց է համագործակցության համար Հայաստանի արջև, այսինքն մենք միտված ենք ապացուցելու, որ հնարավոր է Եվրամիության հետ պատշաճ կամ դրական տնտեսական հարաբերություններ ունենալ միաժամանակ անդամակցելով մեկ այլ ինտեգրման նախաձեռնության։ And we understand that Եվ մենք հասկանում ենք, որ Հայաստանը եւ հայ ժողովուրդը իրեն մոտ է զգում Եվրամիությանը, բազմաթիվ հայեր ցանկանում են այդ կապը ամուր պահել Եվրոպայի հետ, Եվրամիության հետ։ And we want them to see that the European Union
is ready to respond to any constructive initiative. Մենք ցանկանայինք ցուցադրել Հայաստանին, որ Եվրամիությունը բաց է եւ պատրաստ է իրականացնելու յուրաքանչյուր նախաձեռնություն, որը որ հայ ժողովրդին ավելի կմոտեցնի Եվրամիությանը. So a lot depends on what the government of Armenia expects from its relations with the European Union. Շատ բան է կախված նրանից, թե ինչ է կառավարությունը ակնկալում իր հարաբերություններում Եվրամիության հետ եւ ինչ է ժողովուրդը ակնկալում Հայաստանի. The European Union is the biggest donor in Armenia. Հայաստանում ամենամեծ նվիրատուն, միջազգային նվիրատու կազմակերպությունը դա Եվրամիությունն է. It is the biggest investor, foreign investor in Armenia. Ամենամեծ ներդրողն է. Օտար երկրաներ դրողը։ And it is the biggest market for Armenian goods. Եվ ամենամեծ շուկան հայկական արտադրանքի համար։ And մենք պատրաստ ենք ակտիվորեն այս կապը պահպանելու։ Շատ բարի եւ քաղաքականությունը շեղվելով իմ վերջին հարցը լորում արձում հատկապես ինչն է քաղաքական։ I like the landscapes. Բնությունը գեղեցիկ է։ Այն պայն, երբ անցնում ես Դիլիջանը, անցնում ես Դիլիջանը։ And when you move north to Alavardi, this beautiful mountains, this greenery is really Դեպի հյուսիսը, դեպի Alavardi, նույնպես շատ beauty. Շատ գեղեցիկ բնություն է, կուսական։ So Lori is կամ ասել Լորին Հայաստանի ամենագեղեցիկ անկյուններից մեկն է։ And I hope very much that it will be possible to invest more in tourism, to attract more foreign tourists. Հուսով եմ, որ տուրիզմի ոլորտում կարելի է դեռ մեծ ներդրումներ անել եւ գրավել բազմաթիվ զբոսաշրջիկների ուշադրությունը։ On hiking and biking tours, արշավների հնարավորություն, Հայաստանից Վրաստան նաեւ։ The wonderful cultural monuments, the monasteries along the Debert valley. Միաժամանակ so beautiful, so unique. Մշակութային գոթողները, վանքերը չափազանց գեղեցիկ են. It's a pity that ցավալի է նաև, որ եվրոպացիների շրջանում բավարար գիտելիք չկա այս բանին. About the cultural richness and natural beauty of the Lori region. Լորի, ինչպես մշակութային հարստության, այնպես էլ բնական կոթողների մասն։ And I heard that it's raining less than before and the weather is more favorable. Նաև որ եղանակն էլ է փոխվել, ավելի քիչ անձրև է գալիս, ավելի բարենպաստ է եղանակը։ Շատ բարի, շատ շնորհակալ ենք բազմաթիվ այն ծրագրերի համար, որոնք իրականացվել են մեր մարզում։ Շնորհակալ ենք նաև, որ մեր տաղավարում էիք, մենք միշտ պատրաստ ենք հյուրընկալել ձեզ այս ձևաչափով եւ ոչ միայն, եւ ունեք հնարավորություն լորեցիներին ինչ որ բան, եթե ունեք ասելու, եթե ինչ որ հարց չտվեցի, բայց կցանկանայիք խոսել այդ մասին։ I want the people of Lori to look positively and optimistically about the future of Armenia. Լավատեսություն ցանկանում եմ with the European Union. Լորեցիներին, ինչպես Հայաստանի ապագայի, այնպես էլ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների տեսանկյունից։ And I hope very much that the European ինչպես նաև հույս հայտնեմ, որ Եվրամիությունը ավելի լավ տեսանելի կլինի լորեցիների համար, ինչպես նաև բազմաթիվ եվրոպացիներ եւ ոչ միայն զբոսաշրջիկներ, այլև ներդրողներ հնարավորություն կստանան Լորիում ներդրումներ իրականացնելու եւ Լորին տեսնելու որպես զբոսաշրջիկներ։ Բացի դրանից էլ ամեն տարի Եվրոպայի օրերի կապակցությամբ մեծ համերգ է կազմակերպվում, հավանաբար մայիսին, այս մյուս տարի մայիսին։ Vana people from Vanadzor are a fantastic public. Եվ ժողովուրդը իրենց շատ լավ է դրսևորում հիանալի ձևով, մասնավորապես անցած տարի թե ուժեղ անձրև էր գալիս, բայց համերգին բոլորը կարողացան մնալ եւ մասնակցել։ Արդեն կարող եմ ասել, հրավիրում եմ երիտասարդ վանաձորցիներին այդ համերգին։ Եվրոպայի օրերին տոնակատարություն նաեւ մենք հարգելի ուստադիտողներ, մոլորակի բացառիկներ, իմ զրուցակից Հայաստանի Եվրոպական Միության Պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին էր, թարգմանության հարցում մեզ օգնեց Տեր Ղազարյան Վլադիմիրը, շնորհակալություն նաև ձեզ, եւ հուսանք, որ Եվրոպական Միությունը Հայաստանի մարզերից եւ նաեւ մեր կառավարությունը կընտրի հենց Լոռու մարզը, դա մեր գլխավոր ակնկալիքն է։
եւ համերգի մասին էինք խոսում, այդ մասին ռեպորտաժը պատրաստել է Վաչե Մատինյանը, դիտենք, որից հետո կշարունակենք մոլորակը, շնորհակալություն ուշադրության համար։ Անդրեյ Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճի բեմում Խաչատրյան տրիոն է՝ ջութակահար Կարեն Շահգալդյանը, թավ ջութակահար Կարեն Քոչարյանը և դաշնակահար ուհի Արմինե Գրիգորյանը։ Վերջինս Լոռու մարզում առաջին անգամ չէ, որ իրենց կատարումներով հանդես են գալիս։ Այս անգամ վանաձորում են Եվրոպական միության աջակցության 16-օրյա քաոզարշավի շրջանակներում, ընտանեկան բռնության դեմ պայքարը նաև երաժշտությամբ։ Սա միջոցառման խորագիրն է։ Ամերիկանի ծրագրում ընդգրկված էին միայն կին կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Երաժիշները նախ ներկայացնում էին այն կոմպոզիտորի անցած ճանապարհը, ում ստեղծագործությունը կատարում էին, ապա նոր սկսում երաժշտական մասը։ Մենք այսօրվա համար պատրաստել ենք առանձնահատուկ ծրագիր։ Ծրագիրն ամբողջությամբ ընդգրկում է կին կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Դա շատ յուրօրինակ է։ Մենք այն երկար ժամանակ է, ինչ պատրաստել ենք։ Ես կարծում եմ վանաձորցիներին դուր կգա։ Շատ մեծ ուշադրություն ենք դարձնում մարզային, այսպես մեր այցելություններին, չնայած շատ բազմազբաղ ենք, բայց տարվա ընթացքում միշտ փորձում ենք ժամանակ գտնել եւ այցելել թե Հայաստանի մարզերը, թե Արցախը, եւ հանդես գալ այնտեղ թե համերգներով, թե վարպետության դասերով։ Կարծում եմ, որ պետք է ավելի աշխուժացնել մարզերի մշակութային կյանքը, չտարանջատել այդ մշակութային կյանքը մայրաքաղաքի մշակութային կյանքը, այլ ընդհակառակը ավելի ամրացնել այդ կապերը։ Համերգային ծրագրի ընթացքում ելույթներով հանդես եկան նաև դասական երաժշտության զարգացման հիմնադրամի սաները։ Հայաստանի կառավարությունը և Եվրոպական միությունը համաձայնել են իրականացրել հստակ քայլեր ուղված մարդու իրավունքների խթանմանն ու պաշտպանությանը, իշա Հայաստանի քաղաքացիների։ Ձեռնարկվելի քայլերը կբարելավեն ընտանեկան գործընթացը, կպայքանեն խոշտանգումների, վատ վերաբերմունքի, խտրականության, կանանց նկատմամբ բռնության դեմ և կբարելավեն խոցելի երեխաների պաշտպանվածության մակարդակը։ Վաչե Մատինյան, Արտակ Բրուտյան, մոլորակ։ Հայկական և շվեցարական կարմիր խաչ ընկերությունները Լոռու Մարզպետարանի հետ կնքել են փոխմբռման հուշագիր, որը ներառում է սոցիալ առողջապահական ծրագրերի իրականացում մեր մարզում։ Մանրամասները տեսանյութում։ Լոռու Մարզպետարանը հայկական կարմիր խաչը և շվեցարական կարմիր խաչը երակող փոխմբռման հուշագիր են կնքում։ Հայկական կարմիր խաչ ընկերությունը, որը հանդիսանում է կառավարության օժանդակ կառույց մարդասիրական ոլորտում, և շվեցարական կարմիր խաչը իրենց պատրաստակամությունը հայտնեցին համագործակցել համայնքային տնային խնամք և առողջ ծերացում ծրագրի շրջանակներում։ Ծրագիրն ուղղված է տարեցների հաշմանդամություն կամ քրոնիկ հիվանդություն ունեցող անձանց համար սոցիալ առողջապահական տնային խնամքի մոդելի ներդրմանը։ Շիրակի մարզում ծրագիրը սկսել է 20 շահառուից, հասնում է արդեն մինչև 400-ի։ Նույնը նախատեսվում է նաև մեր մարզում։ Փաստաթղթի ստորագրումը նոր համագործակցության քայլ է մարզի ղեկավարության հայկական կարմիր խաչ ընկերության հետ։ Իր խոսքում նշեց, շվեցարական կարմիր խաչի Եվրոպայի և ասիական երկրների միջազգային համագործակցության բաժնի ղեկավարը, ի դեպ շվեցարական կարմիր խաչի աջակցող ընկերությունը այս ծրագրում։
Մի կողմից մենք ունենանք բազմաթիվ միայնակ տարեցներ, հաշմանդամներ, ովքեր իրենց տներում օժանդակության կարիք ունեն և օգնող չունեն։ Մյուս կողմից էլ կունենանք բազմաթիվ բուժքույրեր, սոցիալական աշխատողներ, որոնց համար կստեղծվեն աշխատատեղեր, որտեղ էլ հենց այդ խնամքը իրականացվի։ Տարածքի ընտրման հարցը այժմ քննարկման փուլում է, իսկ մարզերում այս ծրագրի ընտրությունը կայացել է հիմք ընդունելով Լոռու և Շիրակի մարզերի մեծությունը, սակայն ծրագրի մոդելը տեսանելի է մյուսների համար և կիրականացվի Հայաստանի այլ մարզերում ևս։ Մարզային ներկայացուցիչները հյուրերին իրենց շնորհակալությունը հայտնեցին, պատրաստակամությունը ծրագիրը մեր մարզում պատվով իրականացնելու համար։ Անահիտ Կրապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ դպրոցական առօրյայից։ Վանաձորի 15-րդ դպրոցում տեղի ունեցավ հայ մեծանուն բանաստեղծ Պարուշ Սևակի նվիրված միջոցառում, որի ընթացքում աշակերտները դպրոցի տնօրինության ու ուսուցչական կազմին ներկայացրեցին բանաստեղծի կյանքն ու անցած ուղին։ Սևակյան մթնոլորտում աշակերտները ասմունքեցին բանաստեղծի հայտնի ու անհայտ ստեղծագործությունները։ Մի քանի րոպե ընթացքում դուք կմբոշխնեք ամբողջ պարուրաբույրը, կընկնեք Սևակի հրաշքների աշխարհը, հրաշք բաների աշխարհը։ Սկուր է տարվա մեր եղանակը։ Այն հինգերոսը։ Նա այ գրումից, թե ես ընգրումից ազատին։ Պարուշ Սևակի ստեղծագործությունները նույնքան արդիական են նաև մեր օրերում, այդ մասին է վկայում, ինչպես այս, այնպես էլ բազմաթիվ այլ նախաձեռնություններ, որոնցով եկող սերունդները մեծանում են մեծանուն բանաստեղծին, սովորում վերջինի ստեղծագործությունները։ Այս իմաստով առավել կարևոր է դպրոցի դերն ու նշանակությունը։ Նմանարժեքների հետ երեխաներին պետք է ծանոթացնել հենց այս տարիքից, վաղը ուշ կլինի, համոզված են նախաձեռնողները։ Եղանակային կանխատեսումներին կարող եք ծանոթանալ քիչ անց Էռնա Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օր։ Հաջողություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 4-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, առանձին շրջաններում սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան։ Դեկտեմբերի 4-ի գիշերը օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմությունը կլինի 5 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճան ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 4 աստիճան ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, հիմնականում առանց տեղումների եղանակ կդիտվի։ Միայն օրվա երկրորդ հատվածում կնկատվի քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյունն առավոտյան ժամերին կհասնի 5 աստիճան տաքության, իսկ այ երեկոյան ժամերին կնվազի 1-ից 3 աստիճանով։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ հավանական են տեղումներ ձնախառն անձրևի տեսքով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Հնարավոր է անպամածություն առավոտյան ժամերին, տեղումներ թերևս չեն դիտվի։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը երեկոյան կնվազի մինչև 2 աստիճան տաքության։ Երևանում դեկտեմբերի 4-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Բարձրադիր վայրերում թաց ձյուն, ցածրադիր գոտիներում ձնախառն անձրևի տեսքով։ Գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Եղանակն այսօր այսպիսին, նրանք աղ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։